մասին եւ ոչ մի գախվածություն չունի Ռուսաստանից եւ էներգետիկ բազմաթիվ ճանապարհներ ունի իր համար։ Մենք փակեցինք օրենքով, օրենքը ընդունեցինք, փակեցինք մեր առաջ բոլոր այդ հնարավորությունները։ Գաղութային չի, մենք մեր օլիգարխների գաղութից վերածվում ենք մեր ուրիշ պետության, այսինքն դասական գաղութի, երբ երկինը բացարձակ դրվում է մեր ուրիշ երկրի իրավական եւ հաստատի ու գործնական հրահանգների ու թելադրանքի տակ, եւ ցավոք սրտի սանոր չի։ Եվ այն պաստարկը, որ պարոն Չոքազյան այստեղ ևս մեկ անգամ հնչեցրեց, թե մենք մեր երկրի անվտանգության խնդիրներից ենք, խնդիրներով ենք առաջնորդվում, եկեք միասին նայենք, կա մի Ռուսաստանի հետ եղած պայմանագիր, որը մենք չենք բացատրել մեր երկրի ռազմական անվտանգության խնդրով, սկսած ՀԱՊԿ-ից, մնացած բոլոր պայմանագրերում, այդ թվում նույնիսկ գազային պայմանագրում մենք խոսել ենք մեր երկրի ռազմական անվտանգության մասին փաստարկել եւ դրանով բացատրել։ Հարց. Երբ է, որտեղ է այն սահմանը, որտեղ այս փաստարկը դադարելու է։ Որտեղ է այդ սահմանը։ Ինչ հաջորդ քայլը պիտի Հայաստանը բացատրի Ռուսաստանից ռազմական իր երկրի անվտանգությունը բացարձակ Ռուսաստանի ռազմական կախվածությամբ։ Չկա, սիրելիներս։